Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հերթական հաղորդումով նորից նպատակ եմ դրել ներկայացնել ճարտարապետական մի հուշարձան։ Մեր հուշարձանները բազմաբնույթ են և տարատեսակ, նրանց մեջ ավելի լավ պահպանվածները նկատի ունեմ, իհարկե գերակշռում են պաշտամունքային կառույցները, քրիստոնեական պաշտամունքային կառույցները, բայց շատ մեծ կարևորություն ունեն կամ գոնե ոչ պակաս նաև աշխարհիկ ճարտարապետության հուշարձանները, սրանց մեջ հատկապես կարևոր են այն սակավաթիվ հուշարձանատեսակները, որոնք իրենցից ներկայացնում են իշխանական ապարանքներ։ Արդեն իշխանական ասելով հասկանալի է, որ այդպիսի կառույցներ կառուցվել են այն ժամանակ, երբ որ մենք իշխանություն ենք ունեցել։ Իշխանական ապարանքներ ամբողջ պատմական Հայաստանի տարածքում էլ կան, բայց այն տարածաշրջաններում, որտեղ որ այդ տեսակ քաղաքական միավորները ավելի երկար են գոյատևել, բնականաբար մինչև ավելի ուշ շրջանի էլ իշխանական կամ ուշ շրջանում ավելի մելիքական էին կոչվում, ուրեմն մելիքական ապարանքներ կառուցվել են և բնականաբար ավելի շատ են մեզ հասել այդպիսի տարածաշրջաններից։ Եթե խոսքը վերաբերեր հենց ամենաուշ նմուշներին, իշխանական, այսինքն մելիքական շրջանի ապարանքներին, ապա դրանցով հարուստ է հատկապես, ասենք, Արցախի տարածաշրջանը, ոչ պակաս Սյունիքը, նաև Պարսպատունիքը, Ղարադաղը, օրինակ, նաև ուրեմն Հյուսային Արցախը ինչ որ չափով, ինչևէ, այսինքն այն տարածաշրջանները, որտեղ որ մելիքությունները մինչև վերջին դարերը, մինչև ըստ էության Ռուսաստանի տիրապետության տակ անցնելու շրջանը, դեռ ուրեմն հարատևում էին և ուրեմն նրանք էլ այդ տների ներկայացուցիչները ապրում էին հենց իրենց ապարանքների մեջ, որոնք որ կոչում են մելիքական ապարանքներ։ Արցախի պարագային օրինակ Միջնադարյան շրջանի իշխանական ապարանքները ավելի հայտնի են դարպասներ անվամբ, տեղացների արտասանությամբ դրբսներ։ Եվ ուր որ, շատ հետարքիր է սա, ուր որ տեղացիները, օրինակ, մատնանշում են, թե այս ինչ հանդամասում, երբեմն անտառների մեջ կորած վայրեր են դրանք, մի հնավայր կա, որ կոչում ենք դրբսներ, արդեն այս անունը հուշում է, որ խոսքը հենց իշխանական ապարանքի մասին է, որովհետև որևէ այլ կառույց դարպասներ չի կոչվել։ Սա շատ հետաքրքիր է։ Եվ Արցախի տարածքում դարպասներ կամ դրբսներ անվամբ իշխանական ապարանքներ կան, օրինակ, հատկապես հենց Խաչենգետի հովտում, ինչպես Վանք գյուղի մոտ, նաև Քոլատակ գյուղի մոտ, Պտրեցիկ գյուղի հարևանությամբ մի հովտում, Վտակի հովտում, որտեղ կա նաև եկեղեցի, որ քանի որ իշխանական ապարանքին մոտ է, կոչվում է դրբսա եղցի, այսինքն ամեն բան կապվում է դարպասների հետ։ Մայրաքաղաք Անիի պարագային իշխանական ապարանքները գտնվում էին հենց քաղաքի մեջ և էական տարբերություն են կրում փաստորեն, որովհետև բոլոր այն իշխանական ապարանքները, որ իրենք ինքնուրույն կառույցներ են, իրենց հերթին պաշտպանության նկատառումներով ունեցել են օրինակ շրջապարիսպներ, երբեմն բրգաշար, երբեմն հենց ինքը իշխանական ապարանքը Բերդ ամրոցի է նմանվում, անկյուններում կիսաշրջան բոլորակ աշտարակներով հզորացված։ Բայց Անի քաղաքի իրավիճակում, երբ որ քաղաքը արդեն ինքը ապահով էր և ուներ իր հզոր պարիսպները և իշխանական ապարանքները փաստորեն քաղաքի մեջ, հանդես են գալիս իբրև ուղղակի հայտնի անձանց տներ, արդեն իրենց հատուկ պաշտպանական կառույցները, պարիսպները չունեն, սրանք ինքնուրույն ապարանքներ են, որ երևի քաղաքի խիտ կառուցապատման մեջ շենքերը կից մեկը մյուսին, ուրեմն արդեն այս իրավիճակում Անիի իշխանական ապարանքները փաստորեն կարիքը չունեին հենց իրենց առանձին պաշտպանական կառույցների և ուղղակի
ապարանքը հանդես է գալիս հենց ինքը իրենով։ Անիում մինչև հիմա դեռ անշուշտ 17-րդ դարից եւ գուցե ավելի վաղ հատկապես հայտնի էր մեկ իշխանական ապարանք, դա պայմանականորեն պարոնի պալատ կոչվածն է, եւ պեղումների շնորհիվ 20-րդ դարի սկզբներին ի հայտ եկավ նաեւ երկրորդ ապարանքը, որը պայմանականորեն անվանվեց Սարգսի ապարանք։ Սա շնորհիվ նրա, որ այս ապարանքի շքամուտքի զարդաքանդակներից մեկի վրա Սարգիս անունն էր հայտնաբերվել, նորահայտ ապարանքը փաստորեն որոշվեց կոչել հենց այդ Սարգսի անունով, որ գուցե վարպետի անուններ, գուցե ապարանքի տիրոջ անունն էլ չէր։ Ինչևէ, ուրեմն ունենք անից երկու ապարանք, մեկը պայմանականորեն, երկուսն էլ պայմանականորեն, մեկը պարոնի, մյուսը Սարգսի անվամբ։ Պարոնի պալատի վերաբերյալ կամ ապարանքի վերաբերյալ 19-րդ դարի վերջերին այցելուներից որոշ այցելուներ այս ապարանք կոչել են նաև Պահլավունյաց ապարանք, ուրեմն սա արդեն երկրորդ անվանումն է։ Երևի ոչ թե հիմք ունենալով սկզնաղբյուրները, այլ ավելի այն հանգամանքը, որ պատմությունից հայտնի է, որ Պահլավունյաց իշխանները հատուկ դեր են ունեցել Անի քաղաքի պատմության մեջ, և այսպիսի մի իշխաններ նշանավոր տուն իշխանական չէր կարող չունենալ իր ապարանքը, և դրա համար այս համատաբար լավ պահպանված ապարանքը հենց վերագրվել է Պահլավունի իշխաններին, և ուրեմն իր երկրորդ անունը, որ նորից պայմանական է, փաստորեն կապված է այս իշխանական տան անվան հետ։ Սակայն Պահլավունիները հիմնականում 10-11-րդ դարերի պատմական անցքերին են առնչվում, մասնավորապես Անիի պարագային, և բայց հաշվի առնելով բուն կառույցի կառուցման ժամանակաշրջանը, որ ինչպես քիչ հետո պիտի տեսնենք, այդ դարաշրջանի հետ չի առնչվում, ավելի ուշ է, այսինքն 12-րդ դարի վերջ կամ ավելի շուտ 13-րդ դարի առաջին տասնամյակներ, ինստինքյան արդեն չի կարող կապվել Պահլավունյաց իշխանների հետ, որովհետև 12-13-րդ դարերում արդեն Պահլավունիները կարծես պատմության թատերաբեմից դուրս էին եկել և մասնարարպես Անի քաղաքի պատմության մեջ այլևս դերակատար չէին։ Նախորդ տեղ է գտնվում Անի պարոնի պալատը, իր տեղադրությամբ ընկնում է քաղաքի հյուսիս արևմտյան ծայրին, Ծաղկոցաձորի ձորապրնկին։ Հենց ապարանքի կարելի ասել երեք կողմը, կամ գրեթե երեք կողմը, արդեն ձորահայաց հատվածներն են, և կարծես ուրեմն այդ կողմից շենքի առաջին հարկը նույնիսկ հենապատի տպավորություն է թողնում, և եթե այդ կողմերից, ձորի կողմից շենքը եռահարկ է, ապա արևելյան կողմը երկու հարկանի է։ Սա հենց տեղանքի կտրուկ թեքության հաշվին է այդպես ստացվել։ Շենքը ըստ էության եռահարկ է, նրա առաջի հարկը, որ կարելի է նկուղային հարկ կոչել, քարե ծածկեր ունի, այսինքն թաղակապ են առհասարակ առաջի հարկի բոլոր սրահները, որ գրեթե 10 սրահ ունի, տարբեր չափի սենյակներ, սրահներ, բոլորը միասին շուրջ 10 առանձին բաժիններ են ներկայացնում, և առաջին հարկում ավարտվում են թաղակապ ծածկերով։ Շենքի երկրորդ հարկը կամ արևելյան կողմից առաջին հարկը, ըստ ամենայնի դատելով պահպանված հետքերից պատերի մեջ, եղել է գերանակապ կամ փայտածածկ։
Նույնպիսի ծածկով է պատված եղել նաև երրորդ և վերջին հարկը։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ տեսակ ծածկով է ի վերջո կառույցը, ինչ տեսակ ծածկի տակ է առնված եղել, սա երևի միայն բնագիտական պեղումների շնորհիվ կարող էր բացահայտվել, ճիշտ է, հողային աշխատանքներ կատարվել են, շենքը 90-ականներին վերականգնվել է բավական չափով, բայց նրա ծածկերի հետ կապված մնում է անհայտության մեջ, այսինքն արդյոք ծածկասալերով էր պատված, թե կղմին դրա ծածկեր, սա անշուշտ դեռ պարզաբանման կարիք ունի, ավելի հավանական է, որ պարոնի ապարանքը կղմին դրա ծածկ կառույց է եղել և հենց այդ տարբերակին է նախապատվություն տալով երաչափ վերակազմության մեջ փորձել ենք ներկայացնել հենց այդ տեսակ ծածկը։ Ինչ վերաբերում է շենքի երրորդ հարկի կամ հիմնական ծածկերին, ապա այստեղ, քանի որ շենքը կենտրոնում քառակուսի մեծ սրահ է և բնականաբար այդ չափ մեծ տարածքը մակերեսը ծածկելու համար սյուներ պետք ունեին, բայց սյուներ չկան և հետքերն էլ չկան, սա նշանակում է, որ առավել հավանական տարբերակը համանման դեպքերում հազարաշեն լուծումն է, ինչպես որ ունենք այլ զուգահեռներ։ Երաչափ վերակազմության մեջ էլ մենք փորձել ենք հենց այդ տեսակ ծածկը, հավանական ծածկը ներկայացնել։ Պարոնի պալատի ընդհանուր չափերը բավական ընդարձակ կառույց է, բավական է ասեմ, որ 28 մետր երկարություն և մինչև 34 մետր լայնություն ունի։ Իր բոլոր 3 հարկերում էլ փաստորեն ունի առանձին սենյակներ, առաջին հարկում գրեթե 10 սենյակներ, իսկ ավելի վերևում, քանի որ կենտրոնական հատվածը մի մակարդակ է իրենից ներկայացնում, 2 հարկ, բայց 1 մակարդակ, այստեղ առավել հավանական տարբերակը թերևս 2-րդ հարկում բազրիկներով պատշկամբաձև, ուրեմն մի քառակուսի է, թերևս այդպես է եղել, իր առաջին հարկում աչքի ընկնող դրվագը մի մոզաիկ զարդանախշերով քարերից հավաքած անշուշտ, որ նա խորշ է, և ունի նաև անշուշտ ուրիշ խորշեր, բայց պարոնի ապարանքի ամենա աչքի ընկնող և թե հարդարանքի իմաստով և թե գեղարվեստի առումով բացառիկ ուշագրավ դրվագը դա իր շքամուտքն է։ Շքամուտքը թե առաջին հարկում, որ անշուշտ 2-րդ հարկ է, եթե ձորի կողմից նայենք, բայց քաղաքի կողմից իր առաջին հարկն է, և թե 2-րդ հարկում, որը ունի դուռ և ենթադրելի է, որ ունեցել է շատ փոքր փայտյա բազրիկներով հավանաբար պատշկամբ, սա չի պահպանվել, բայց ճակատ ամբողջ բարության պահպանվել էր։ Արխիվային լուսանկարներում, հատկապես առաջին լուսանկարները, որ մեզ է հասել շնորհիվ Հարություն Քյուրքչյանի, կատարվել են 1880 թվականին, և ահա այս լուսանկարներում տեսնում ենք, որ շքամուտքի, ուրեմն մոզաիկ զարդաքանդակներով հավաքած այդ ճակատները համատաբար բավական դեռևս պահպանված են եղել, որ ժամանակի մեջ, օրինակ 1904 թվականի լուսանկարներում արդեն տեսնում ենք, որ եղածից չնչին հատվածներ էին մնացել, որոնք հետագա տասնամյակներին էլ առավել քայքայվելով, թե ինքը իրեն քայքայվելով և թե ցավոք սրտի նաև ակնհայտ է, որ միտումնավոր վնասման է ենթարկվել, արդեն 60-70-ական թվականներին այդ մոզաիկ հավաքածուից կարծես հազվագյուտ միայն բեկորներ էին մնացել տեղում։ Շատ կարևոր է, որ պարոնի ապարանքի այս մոզաիկ շքամուտքը բարեբախտաբար իր զուգահեռներն ունի, և դրանց մի քանիսը դրանցից պահպանվել են մինչև հիմա։
Եվ բոլորը, նրանք որ պահպանվել են, 13-րդ դարի առաջին տասնամյակների շինություններ են։ Սա մեզ հուշում է, որ նույն լուծումները, եղարվեստական նույն լուծումները ունեցող պարոնի պալատի շքամուտքը նույնպես 13-րդ դարի սկզբների կառույց է։ Ահա հենց սրա շնորհիվ է, որ կարողանում ենք պարոնի ապարանքը թվագրել, որովհետև իր որմերին չունի ոչ արձանագրություններ, ոչ միայն շինարական, այլև նվիրատվական, որևէ արձանագրություն չունի, և այս իրավիճակում փաստորեն միայն հարդարանքի տարրերն են, որ մեզ կարող էին օգնել հասկանալու համար, թե շենքը որ ժամանակաշրջանից է մեզ հասել։ Զուգահեռները այդ տեսակ շքամուտքերի, ինչպես ասացի, մենք ունենք, և դրանցից են Հարիճավանքի գավթի արևմտյան ճակատը, օրինակ Սաղմոսավանքի մուտքի բարավորը, օրինակ Բարձրակաշ Սուր Գրիգոր վանքը կա այդ վանքի արևմտյան մուտքը, նորից աստղաձև, ուրեմն մոզաիկ զարդաքանդակներով է հավաքած, և Մշկավանքը օրինակ Տավուշի շրջանում Կողբ գյուղի մոտ, այստեղ գավթի արևմտյան մուտքը նորից համանման աստղաձև քանդակներով է հավաքած, և Մշկավանքին իմիջայլոց ամենանմանն է պարոնի ապարանքին, նույնիսկ զարդաքանդակների նմուշները կարծես կրկնված են։ Ինչ վերաբերում է ճարտարապետին, անշուշտ սա թեական է, բայց կարող եմ նշել այս փաստը, համենայն դեպս իբրև շատ հավանական մի կարծիք, ուրեմն Տավուշի մարզում Վարագավան գյուղի մոտ կա մի վանք, Վարագավանք, որ կանգուն է և այս վերջի տարիներին էլ վերականգնման ընթացքում է։ Ահա այս վանական համալիրը, որ բաղկացած է երկու եկեղեցուց, երկու գավիթներից, կրկնահարկ երկու գմբեթավոր մատուղներից, և շուրջը նաև էլի ուրիշ մատուղներ, այսինքն մեծ վանական համալիր է, բայց իր կենտրոնական կառույցը 1237 թվականին կառուցված գմբեթավոր մի եկեղեցի է, նորից արևմտյան ճակատը հարդարված մոզաիկ զարդաքանդակներով, շատ նման իր որոշ զարդաքանդակների մեջ, և լուծումները առհասարակ պարոնի ապարանքի արևմտյան ճակատում կիրառված զարդաքանդակներին։ Եվ ի՞նչն է այստեղ հետարքիր։ Վարագավանքի եկեղեցու խորանի վերևում, որ այդքան հեշտ էլ չի նկատվում, պետք է ուշադիր դիտել, այս արձանագրությունը շատ տարիներ առաջ 80-ականներին հայտնաբերել է ճարտարապետ Հրաչ Քարտաշյանը։ Ուրեմն այդտեղ վերևում Կողպեկի քարի վրա, կարելի ասել, այդ հատվածում կա մի խաչիքանդակ և շուրջը արձանագրություն, որով իմանում ենք, որ Վարագավանքի ճարտարապետը անեցի է եղել։ Այդտեղ արձանագրված է հետևյալը. անեցի Վարդպետ Գազան։ Վարդպետ, դե գիտենք, որ ճարտարապետ է նշանակում, իսկ անձնանունը, ճարտարապետի անունը եղել է Գազան։ Եվ ուրեմն այս եկեղեցին կառուցվել է 1237 թվականին։ Հիմա տեսեք, նույն գեղարվեստական ընկալումներն են կրկնված թե Վարագավանքում, նոր Վարագավանքն է սա անշուշտ, հինը Վասպուրականում է, ուրեմն թե նոր Վարագավանքում և թե պարոնի ապարանքում, և նոր Վարագավանքի ճարտարապետն է անից ուրեմն եկած և այդտեղ վանք կառուցած ճարտարապետ Գազանը։ Ես անձնապես ենթադրում եմ, որ կարելի է անշուշտ ոչ 100%-ով, բայց կարելի է ենթադրել, որ Անիի պարոնի ապարանքը նույն ճարտարապետի ձեռքի գործն է։ Համենայն դեպս, ինչպես արդեն նշեցի, արևմտյան շքամուտքը իր մտահղացմամբ, իր գեղարվեստական ընկալումներով կրկնում է Վարագավանքի շքամուտքին։ Պարոնի պալատը կամ ապարանքը քաղաքային միջավայրի շինություն լինելով բազմաթիվ կցակառույցներ է ունեցել, դրանք ևս փորձել ենք արտացոլել եռաչափ վերակազմության մեջ։ 1990-ական թվականների վերջերին
Թուրքիայի մշակույթի պատասխանատուները ձեռնամուխ են եղել պարոնի պալատի վերականգնման աշխատանքներին և բավական աշխատանք են կատարել, սակայն ցավոք սրտի մեծագույն մասով առանց գիտական հիմնավորման, մասնավորապես կառույցի հարավային ամբողջ ճակատը, որ նույնիսկ 1880-ականների լուսանկարներում մինչև հիմքը քանդված վիճակում էր, այսինքն այդ ճակատից ոչ մեկ հին լուսանկար կամ այլ որևէ նյութ մեզ հայտնի չէ, եւ ըստ այդմ հնարավոր չէ իմանալ, թե օրինակ ճակատում լուսամուտները քանիսն էին, կամ որ հատվածներից էին բացված, հարկերի որ մասերից, ինչ չափերի էին դրանք։ Ահա այս բոլորը ցավոք սրտի մնում է մթության մեջ, բայց թուրքական վերականգնման մեջ այդ հարցականները բոլորովին հարցական չեն եղել ըստ էության, և ամբողջ պատը, այդ ճակատը մինչև վերջ երեք հարկ բարձրությամբ վերականգնել են կամայական լուսամուտներով, կամայական վայրերում և չափերի, այսինքն ճիշտ է վերականգնել են, բայց շատ հեռու, այսպես ասած, գիտական վերականգնման նորմերից։ Վերականգնումից հետո թուրքերը նաև մի ցուցանակ են տեղադրել, որտեղ թուրքերենով և անգլերենով ամենահամառոտ տեղեկություններն են փոխանցվում, թե ինչ կառույց է, որ շրջանից է և այլն։ Ահա այդ ցուցանակի մեջ շեշտված է, որ պարոնի ապարանքը սելջուկյան կառույց է։ Արդեն մեր ներկայացրած նյութերից մենք փաստեցինք, որ պարոնի պալատը կառուցվել է Զաքարյան տիրապետության շրջանում, ամենայն հավանականությամբ 13-րդ դարի առաջին տասնամյակներին, հավանաբար 20-ական, 30-ական թվականներին, և դրանով նշանակում է, որ որևէ առնչություն Սելջուկյան շրջանի հետ, այսինք 11-րդ դարի երկրորդ կեսի հետ, որևէ առնչություն չունի և որևէ ձևով չի կարող կապվել Սելջուկյան տիրապետության շրջանին, և ուրեմն աղաղակող սուտ է կամ պատմական կեղծիք է ներկայացնում այդ ցուցանակը։ Իդեպ պարոնի պալատը Սելջուկյան շրջանին է վերագրված նաև Կարսի թանգարանում ներկայացված լուսանկարներում, որտեղ լուսանկարների մակագրությունների մեջ, բացատրագրերի մեջ շեշտված է, թե պարոնի ապարանքը Սելջուկլու սարայ է, Սելջուկյան ուրեմն մի ապարանք է։ Սրանք ուղղակի յուրացմանը միտված ապա տեղեկատվություններ են և պատմական իրականության հետ որևէ առնչություն չունեն։ Պարոնի ապարանքի վերաբերյալ այսքանը, շնորհակալություն, ինչ նոր հանդիպում։